Բարև, Ազատ։ Բարև, Լևոն։ Ո՞նց ես։ Շատ լավ եմ, դու ո՞նց ես։ Սրացումների շրջանը ոնց որ սկսել է, հա։ Թատրոնում գործի եմ ընդունվել։ Երկու ամսից ներկայացման մեջ խելագարի դեր պետք է խաղամ։ Բա հետո, ընկեր ջան։ Ռեժիսորը ասել է բեմից դուրս առօրյա կյանքում խելագար լինեմ, որ կերպարը ավելի լավ ստացվի մոտս։ Հասկացա՞ր, արա, հասկացա՞ր։ Ազատ, ինձ թվում է ես քեզ երբեք չեմ հասկանում։ Ո՞ւր ես գնում, ո՞ւր ես գնում, փոքրիկ արարած։ Թող ինձ։ Չեմ թողի, դու ստիպված ես մնալ խելագար Ժորժիկի հետ։ Ես 13 տարի ա խելագար Ազատի հետ եմ ապրում։ Ժորժիկով ինձ չես վախացնի։ Ազատ, բա ուրիշ նորմալ դեր չկար։ Ազատը այստեղ չէ։ Ես խելագար Ժորժիկն եմ։ Ժորժիկ ջան, Ազատին փոխանցի, եթե ինքը չվերադառնա, այս գիրքը կտամ Ժորժիկի գլխին։ Ժորժիկը մեղավոր չի։ Ժորժիկը մեղավոր չի։ Երանի պապային, որ գնաց սրանից փրկվեց։